Ինչի է պատրաստվում Ադրբեջանը։ Բաքուն փոխում է իր կերպարը։ Առաջին դետալը գրել է։ Ադրբեջանական կողմը տեղեկություն է տարածել Ֆիզուլիի ուղությամբ իր մեկ զոհի մասին, հայտնելով, թե դա տեղի ունեցել հայկական կողմի կրակոցից։ Այս տեղեկությունը առանձնահատուկ իմաստ է ստանում մի կողմից սահմանին հարաբերական կայունության և ամիսներ շարունակ զոհերի բացակայության ֆոնին, և մյուս կողմից մարտի 29-ին Վիեննայում սպասվող Փաշինյան-Ալիև հանդիպման։ Հանդիպման հանգամանքը պաշտոնապես հաստատվել է մարտի 27-ին։ Հատկանշական է, որ հանդիպումից առաջ տեղեկություն է տարածել նաև Հայաստանի պաշտպանության նախարարությունը, սակայն ոչ թե զոհի կամ վիրավորի, այլ կրակոցների միջոցով ադրբեջանական դիրքային առաջմղման փորձը կասեցնելու մասին։ Ընդ որում, Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկատվության մեջ նշվում էր, որ խոսքը վերաբերում է հյուսիսարևելյան սահմանային ուղությանը, այսինքն Տավուշի մարզին։ Մասնավորապես խոսքը վերաբերել է Բերդավան գյուղի մոտ դիրքերին։ Չեզո գոթում դիրքերն առաջ մղելու և ամրացնելու ադրբեջանական փորձին։ Սրա ֆոնին Բաքուն տեղեկությունը տարածում զոհի մասին։ Ամենևին զարմանալի չի լինի, եթե այդ տեղեկությունը լինի մտածածին, այսինքն ադրբեջանական բանակում ոչ կանոնադրական հարաբերությունների հետևանքը ներկայացվի իբրև հայկական կրակոցի զոհ։ Առավելևս, որ դրանով Ադրբեջանը կփորձի լուծել մի քանի հարց։ Մի կողմից իր զինվորի մահվան համար պատասխանատվությունը հանել վրայից, մյուս կողմից Վիեննայի հանդիպումից առաջ հայկական կողմին ներկայացնել, որպես Դուշանբեի պայմանավորվածությունները խախտող, այդպիսով իր վրայից հանելով նաև պատասխանատվությունը Տավուշի ուղությամ դիրքային առաջմղման փորձի համար։ Թերևս կասկածի ձվերը, որ Վիեննայի հանդիպումից առաջ ականատեսենք առնվազն տեղեկատվական դիրքային պայքարի։ Հարցն այն է, թե Ադրբեջանի այդ մարտավարությունը ինչ հարց է փորձում լուծել Վիեննայից առաջ մթնոլորտի կարճաժամկետ հարց, թե ավելի երկար հաշվարկ, այսպես ասած, սահմանային լարվածության տանող չակերտավոր ասված լեգիտիմ քայլեր կատարելու համար։ Բոլոր դեպքերում Երևանն ու նաև Ստեփանակերտը պետք է պատրաստ լինեն ոչ միայն դիվանագիտական ճակատում, այլ սահմանին բարի բունի մաստով ադրբեջանական հնարավոր սադրանքները կանխարգելելու համար։ Մյուս կողմից, հատկանշական է, որ ադրբեջանական կողմն է բարձր մակարդակի հայ-ադրբեջանական հանդիպումներից առաջ հայտնում կորստի մասին։ Այն դեպքում, երբ տխուր ավանդույթ էր դարձել այն, որ Սարգսյան-Ալիև հանդիպումներից առաջ կամ զոհեր ունենում հայկական կողմը Բաքվի ռազմական դիվանագիտության տրամաբանության շրջանակում, Վիեննայից առաջ զոհի կերպարով է փորձում ներկայանալ այժմ Բաքուն։ Այդ խաղի հանդեպ պետք է լինել իհարկե չափազանց ուշադիր։ Մյուս կողմից էլ, այստեղ անշուշտ արտացոլվում է իրավիճակի ընդհանուր տրամաբանության փոփոխությունը, երբ ռազմական դիվանագիտության կամ շանտաժի հնարավորությունները բավականին սահմանափակվում են, և Բաքուն ելքեր է փնտրում իր զոհի կերպարում։ Հայկական ռազմավարության խնդիրներից մեկը պետք է լինի մի կողմից չկորցնել զգոնությունն ու պատրաստ լինել որևէ լատենտ սադրանք կանխելուն, թույլ չտալուն, և մյուս կողմից պահել Ադրբեջանը այդ կերպարում, քանի որ դա է նաև ռեգիոնալ խաղաղությունն ու կայունությունն պահելու գրավականը։ Մենք կարծում ենք, և ընդ որում այս բանաձևը արձանագրված է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների նախագահների դիրքորոշումների մեջ, որոնք արտահայտվել են հայտարարություններով կամ աշխատանքային փաստաթղթերում, որ առանց Արցախի ժողովրդի մասնակցության Արցախի հարցի լուծում չի լինելու, այսինքն բոլոր աշխատանքային փաստաթղթերում արձանագրված է, որ Արցախի հարցի կարգավորման վերջնական փուլում պետք է Արցախը ներգրաված լինի պրոցեսի մեջ լիարժեք։ Ես ասում եմ, որ կարծում եմ, եթե մենք խոսում ենք Արցախի հարցի
կարգավորման մասին վերջնական, ուրեմն Արցախը պետք է ներգրավված լինի։ Սա չի նշանակում, որ մենք չենք կարող խոսել ընդհանրապես, որովհետև մինչև կարող են լինել քննարկումներ, թեմաներ, այս թվում այս թեմայի քննարկումը, եւ մենք հստակ ասել ենք հենց Արցախում Ստեփանակերտում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ ես հայտարարել եմ, որ մենք պատրաստ ենք բանակցել Ադրբեջանի հետ, ես պատրաստ եմ Ադրբեջանի նախագահի հետ բանակցել, եւ հիմա էլ դա ասում ենք, եւ բանակցության նյութ կա, եւ այդ նյութերին մենք պետք է ամբողջական ծանոթանանք եւ այդ փուլում ենք եւ վերլուծենք եւ բանակցենք, որովհետեւ բանակցությունը ինքնին դա նույնպես օգտակար է, ուղղակի հանդիպել, քննարկել ինչ-որ բաներ, դա նույնպես օգտակար է, որովհետեւ պետք է որոշակի վստահության մթնոլորտ ստեղծվի, որպեսզի հարցը կարգավորվի, առանց վստահության մթնոլորտի, առանց կարգավորման մթնոլորտի հնարավոր չէ հարցը կարգավորել, եւ հետեւաբար մենք պատրաստ ենք ջանքեր գործադրել, որպեսզի կարգավորման մթնոլորտ ձևավորվի, բայց մյուս կողմից մենք ասում ենք, որ մեզ համար անընդունելի է այդ ռազմաշենջ եւ ռազմաշունչ եւ ագրեսիվ ռիտորիկան, որը շարունակաբար վարում է Ադրբեջանը, եւ մենք նաեւ միջազգային հանրությանը, համանախագահներին ասում ենք, որ մենք պատրաստ ենք անկեղծ ջանքեր գործադրել Արցախի հարցի կարգավորման համար, բայց մենք բոլորս պետք է արձանագրենք, որ Արցախի հարցի կարգավորման համար անհրաժեշտ է կարգավորման մթնոլորտ, եւ դուք չեք տեսնի Հայաստանի եւ հայ ժողովրդի կողմից մի գործողություն, որը խաթարում է կարգավորման մթնոլորտը, եւ վերջին շրջանի գործողություններից կապված ես դրանում ավելի եմ համոզվում, որ հեղափոխությունից հետո ադրբեջանական կեցվածքի ագրեսիվության մեծացումը ես կապում եմ ադրբեջանի իշխանությունների ունեցած մտավախության հետ, թե ադրբեջանի ժողովուրդը կարող է ոգևորված լինել Հայաստանում տեղի ունեցած ժողովրդավարական փոփոխություններով, կոռուպցիայի դեմ պայքարով, եւ կարող է նրանք թերևս մտավախություն ունեն, որ այս պրոցեսը կարող է տարածվել դեպի Ադրբեջան, եւ փորձում են իրենց հանրության ուշադրությունը Ադրբեջանում կոռուպցիայի եւ ժողովրդավարական վիճակից շեղել դեպի Արցախի բարձ, դեպի այդ թշնամական բանի տակ, հովանոցի տակ շարունակել իրենց ավանդական քաղաքականությունը, գուցե սա ամենամեծ խնդիրն է, որ մենք ունենք, բայց մենք ասել ենք, որ մենք համարում ենք, որ մեր հեղափոխությունը մաքուր ներքին հայաստանյան քաղաքական process է, ներհայաստանյան քաղաքական process է, եւ սրանով ամեն ինչ ասված է։ Իդեպ անհեթեթ են բոլոր այն մեկնաբանությունները, թե Հայաստանի կառավարությունը կամ վարչապետը այս դիրքորոշմամբ իրենց ուսերից թոթափում են պատասխանատվությունը եւ այն դնում են Արցախի իշխանության կամ ժողովրդի վրա։ Որևէ շահարկման տեղ չթողնելու համար հարկ եմ համարում ընդգծել. Հայաստանի Հանրապետությունը եղել է, կա եւ կմնա Արցախի անվտանգության թիվ 1 երաշխավորը եւ կշարունակի իր ներգրավվածությունը խաղաղության գործընթացում։ Հաջորդ կարևորագույն հարցը, որին անհրաժեշտ է պատասխանել, հետևյալն է. իսկ Հայաստանի կառավարությունը ընդունում է արդյոք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից առաջ քաշվող 3 սկզբունքները եւ 6 տարերը որպես բանակցային գործընթացի հիմք։ Սա իսկապես կարևորագույն հարց է, բայց այս հարցինի պատասխան մենք կարիք ունենք կարևոր պարզաբանումների։ Իսկ ինչ կարող են նշանակել այդ սկզբունքները գործնականում եւ ումն է դրանք մեկնաբանելու իրավունքը։ Սա կարեւոր է, որովհետեւ այն, ինչպես այդ սկզբունքները մեկնաբանում է Ադրբեջանը, դրանք մեզ համար անընդունելի են։ Մենք իհարկե կարող ենք հանդես գալ այդ սկզբունքների սեփական մեկնաբանությամբ, բայց դա անիմաստ է, որովհետեւ մեր նպատակը ոչ թե լեզվակռիվն է, այլ արդյունավետ բանակցային գործընթացը, եւ հետեւաբար բանակցային գործընթացի հիմք պետք է դառնան տարընթերցումների տեղի չտվող արձանագրումները, բայց համանախագահների կողմից առաջարկված սկզբունքները
տարերը, ինչպես արդեն նշեցի, վերջին 10 տարիներին ամենատարբեր եւ ամենատարածական մեկնաբանությունների տեղիք են տվել եւ հետեւաբար առաջիկա բանակցային գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի այսպես ասած հիմնական հասկացությունների 3 սկզբունքների եւ 6 տարերի պարզաբանումը եւ մենք պատրաստ ենք նաեւ այսպիսի խոսակցության։